Ես ուզում եմ, որ օրնիբուն ապշած նայեմ աչքերիդ։ Ինձ մոռացած կորչեմ անհուն խորության մեջ հայացքիդ։ Վայելչակազմ բարձր ճաշակիտեր, խելացի, բարեկիրթ ու անսահման բարի էր նա։ Նրա ազնվությունն ու հայրենասիրությունը շատերին էին գրավում։ Հասարակական գործունեությունն ու գրականության հանդեպ սերն ամբողջացրին նրա բնավորությունն ու խառնվածքը։ Հայրենիքի, սեփական երկրի հող ու ջրի, ավանդույթների ու հայի տեսակի մասին պատկերները դարձրեցին նրան ամենայն հայոց բանաստեղծ։ Նրա անունն է Հովհաննես Թումանյան։ Հովհաննես Թումանյանը չափազանց գրավիչ տղամարդ է եղել։ Տղամարդ, որի կողքով որևէ կին չէր կարող անտարբեր անցնել։ Չնայած Թումանյանին չենք տեսել, բայց նրա մասին խոսում են լուրը վկաները, իր լուսանկարները։ Պատանի Հովհաննեսի հայրը որոշում է որդուն կրթության տալ Ջալալօղլուի Տիգրան Տերդավթյանի դպրոցում։ Այստեղ էլ Հովհաննեսը հանդիպում է իր կյանքի առաջին սիրուն՝ Վերգինեին։ Սիրո էակը ուսուցչի աղջիկն էր, Վերգինեն։ Փոխաբերական իմաստով նաև ուսուցիչը, որովհետև Վերգինեն մի քանի տարով մեծ էր Թումանյանից, իսկ հայրը խնդրել էր հետ մնացող աշակերտներին, ովքեր դժվարանում են որոշ դասեր պատրաստել, աղջիկը դասերից դուրս պիտի օգներ նրանց։ Հովհաննեսը դպրոցում հաճախ էր ծորանում, բայց դա հավանաբար արվում էր նրա համար, որ նորից պատճառ լինի Վերգինեին տեսնելու։ Օրերից մի օր 11-ամյա Հովհաննեսը գրում է իր առաջին բանաստեղծությունը և այն նվիրում Վերգինեին։ Հոգուս հատոր, սրտիս կտոր, դասիս համար դու մի հոգար, թե կան դասեր, կանա և սեր, և ինչ զարմակ իմ աղավնյակ, որ կենթանի մի պատանի, սերը սրտում, դաս է սերտում։ Պատանեկան սերը ինչպես ծնվեց, այնպես էլ մարեց։ Ժամանակներն առաջ էին գնում, Հովհաննեսը մեծանում էր, փոխվեց նրա բնակության վայրը, դա արդեն Թիֆլիս քաղաքն էր, որտեղ Թումանյանը գնաց կրթությունը շարունակելու Թիֆլիսի Ներսիսյան դպրոցում։ Հենց այստեղ տեսավ մի գեղեցկուհու, որը Դարիան էր, Դարիա Գոլոշյանը, որին շրջապատում Կալինկա էին ասում։ Նա Ալեքսանդր Գոլոշյանի քույրն էր։ Թումանյանը տարվեց Դարիայով, նրա արտաքին գեղեցկությամբ։ Սև աչքերը իսկապես գրավել էին Հովհաննեսին, բայց պիտի ասեմ, որ սա ևս ժամանակավոր սեր էր։ Գրեթե բոլորիս կյանքում պատանի տարիների սերերը լինում են ժամանակավոր և անցողիկ, սակայն ոչ Թումանյանի պարագայում։ 18 տարեկանում տեղափոխվում է Թիֆլիս, վարձում բնակարան և գտնում աշխատանք։ Այստեղ էլ հանդիպում է իր ապագա կնոջը՝ Մարիամ Մաչկալյանին։ Մարիամ Մաչկալյանը շատ հայտնի է Օլգա անունով։ Օլգան Թումանյանի համար Օլյա էր կամ Օլինկա։ Շատ արագ եղավ ամուսնությունը։ Նրանք միասին ապրեցին մինչ խորձերություն, ունեցան 10 զավակ։ Այս ընթացքում Թումանյանը հաճախ էր ճամփորդում, շատ քիչ էր տանը լինում։ Այս առիթով Օլգան նրան նախատում է. Հովհաննես, դու ընդհանրապես տանը չես լինում, որինի պատասխան Թումանյանը պատասխանում է. Չեմ լինում, չեմ լինում, 10 անգամ էլ չեմ եղել, նկատի ունենալով նրանց 10 զավակներին։ 1892-93 թվականներին Թումանյանը աշխատանքի անցավ Հայոց հրատարակչական ընկերությունում, և այստեղ էր, որ Թումանյանը վերջապես հանդիպեց մի կնոջ, որը բացարձակ տարբեր էր մինչ այդ իր հանդիպած կանանցից։ Խոսքը Իշխանուհի Մարիամ Թումանյանի մասին է։ Մի անգամ, երբ Թումանյանն անցնում էր Դիլիջանով, որ գնար Թիֆլիս, նրան է հանդիպում Իշխանուհին։ Իշխանուհին արդեն կայացած բանաստեղծին խնդրում է նրա հետ մեկնել Թիֆլիս, բայց բանաստեղծը մերժում է նրան։ Իշխանուհու նկատմամբ սերը բացառիկ է, տեղ-տեղ գերմարտկային, որովհետև դա ֆիզիկական սեր չէր, դա գիրք չէր, դա հոգու ընկերոջ փնտրտուք էր, որ գտավ Թումանյանը։ Թումանյանի մահից որոշ ժամանակ հետո Իշխանուհին կգտնի մի նամակ, հասցեագրված իրեն Թումանյանից։ Նամակում գրված էր. «Թափառելով Բորժոն պարկում,
հիշում է ձեզ և ուղարկում շատ բարևներ և սեր անկեղծ, ձեր բարեկամ մի բանաստեղծ։ Եթե իշխանուհու փոխարեն լիներ մեկ այլ կին, որը իր գրավչությունն օգտագործեր, վստահ եմ, որևէ տղամարդ չէր դիմանա, ուստի այս տեսակ սիրո դրսևորումը վստահ եմ, որ նաև իշխանուհուց էր գալիս։ Իշխանուհին այդպես էլ չգնաց հրաժեշտ տալու մեծ բանաստեղծին, բայց լրիվ պատահաբար Թումանյանի թաղման թափորը անցավ հենց իշխանուհու պատժգամբ դիտակով։ Այս առիթով իշխանուհին գրեց. «Ես այդպես էլ չգնացի նրան հրաժեշտ տալու, բայց նա եկավ ինձ հրաժեշտ տալու հենց այդ վիճակում»։